Եթե երբեք ագնարկ մնեդենք միջին թարերուն մեջը, պիտի տեսնենք, որ բայեցողությունը այդ օրերուն շատ խիստ բանջկ էր, օրենք էր, եկեղեցական իշխանություններուն կողմեն թելադրված և պարտավորված։ Եվ անիկակը վերաբերեր և արևելքին և արևմուտքին, այսինքն արևելքի և արևմուտքի քրիստոնյաներուն համար էր։ Իսկ եթե երբեք այսօր նայինք դարբերությունը, կտեսնենք դեղատվության մեջն է պահեցողությունը կամ բախկը, և միայն բախկը չէ, այսօր եկեղեցվում մեջ հաղորդությունը նույնն է, հաղորդության նկատմամբ նվազ վերաբերումը, նվազ հարգանքը, երբեմն առանց պատրաստության, առանց զղջումի, առանց խոստովանության, որովհետև մանկության օրերեն մենք չենք սորված և չենք գիտեր անոր իմաստը, իմաստին թափանցելը։ Այս դեղատվությունը արևմուտքենը սկսավ, որում պատճառը, երբ պապական եկեղեցին այդ օրերում սրբազան քահանայապետը և ղեկավարն էր հոգևոր և թե նաև քաղաքական իմաստով, երբ ճակատամարտներ պիտի կատարվեին, անպայման նաև ժողովուրդին զինվորներ պետք է հավաքվեին։ Եվ դուք երևակայեցեք, ազնվապետական, ազնվական դասակարգը կար, ընտանիքներ կար, և անոնք ընդհանրապես զերծ կմնային զինվոր թարնալ է, զինվորակրվել է, ինչու համար, որովհետև անոնց փոխարեն զինվորներում այդ ընտանիքները նաև նվիրատվություն կկատարեին, գումարներ կհատկացնեին սրբազան քահանայապետին կամ պապական եկեղեցին, որպեսզի զինվորները զերծ մնային իրենց ընտանիքներում մեջ զինվոր ըլլալու։ Որովհետև զինվորները ինչպես պիտի կրվեին, կսեի չէ, բայեցողությունը այդ օրերում շատ խիստ էր, և զինվորը պետք է սնունդը ստանա, չի կրնարորական մեկ անգամ ուտել կամ երբեք չուտել կամ առանց միսի իր օրերը անցնել, մանավանդ երբ պայքար գա, հրացանը պիտի բռնե։ Եվ ասիկա պատճառ եղավ, որ մթնոլորտը ստեղծվեր և վերածնունդը մեջ տեղ կար, ավետարանական շարժումը։ Մեկ կողմեն անհավատությունը, մյուս կողմեն անդարբերությունը, մյուս կողմեն ազատականությունը, ցեղոմը, ազատամտությունը, ասում պատճառ եղան այդ վերածնունդը, որ մեջ տեղ եղավ։ Բայց արդեն բախկը գործընծուց խիստ օրենքը, որ անցյալին ուներ, և այսօր նույն այդ սկսմունքով չի կարեր, մանավանդ հայ առաքելական եկեղեցիներում մեջ։ Հիմա որոշ եկեղեցիներ կան, օրինակ Եթովիո եկեղեցին ուղղափառ, Խմբի եկեղեցվող, և հոգևորականները խստաբանջ են, և նաև հավատացյալները։ Մեր մոտ շատ ավելի այսպես արդակին հավատացյալի հայեցողության թողածենք մենք բայեցողությունը, բայց պետք է հիշել, որ բախկը ինչ ա ըլլա, անցյալին զորեղ էր և այսօր շատ թույլ, բակ ըլլալ է չի թատրիր։ Մարդիկ ընդունին, մարդիկ բահեն, մարդիկ չբահեն, մարդիկ կնաթադեն բայեցողներուն կամ ժամանակավրեպ սեպեն, բախկը, բախկ ըլլալ է չի թատրիր։ Անոր ուժը միայն բակ բռնողը, բակը ապրողը գիտե, մնացյալը ոչ մեկ կերպով գրնան բայեցողության այդ ուժը հսկալ իրենց մեջ։ Այսօր նույն է բարակային, ավոտ կնայեցեք դուք, քանի հոգիներ գաղոտեն, շատ քիչեր գաղոտեն, բայց աղոտքը իր արժեքը չի գործընծներ, մենք երբ չենք աղոտեր, չի նշանակել, որ աղոտքը անիմաստ է։ Նույնպես էլ Աստված, քանի հոգի Աստված կպնդրե, բայց Աստված լալ է, չի թատրիր, Աստված Աստված է։ Հետևաբար բախկի ճակատագրին ես կգարձեմ ենթարկվեցան նաև հաղորդությունը, հավատքը, ապաշխարությունը, այսինքն բոլոր այս արժեքները հոգևոր, որ անհատին մակրագործման համար ստեղծված են, այսօր դեղադրության մեջ են։